Որքանով եք հարմարվում մեր տեղային այդ ավանդույթներին ամսի 31-ին, ինչքանով եք տոնական պատրաստում, ինչքանով եք նշում։ Մեր նոր տարին սկսվում է ապրիլի 13-ից հետո առաջին չորեքշաբթի օրը։ Մենք այդ օրն ենք նշում, հիմնականում կապում ենք գառնան կյանքի նորացման հետ։ Այդ ժամանակ յուրաքանչյուր ընտանիքում թխվում է գաթայանման մի թխվածք, որը կոչվում է քաթե սերե սալե մեր լեզվով։ Եվ այդ քաթե սերե սալե պարտադիր պետք է կլոր լինի։ Այդ կլորությունից բացի, երբ արդեն թխվում է, հաջորդ օր արդեն առավոտյան պարտադիր տան տերը, այսինքն տղամարդը պետք է այդ գաթան կտրի, մասերի բաժանի։ Կլորությունը ինչում նակայանում, կլորությունը մենք գալիս է մեր հին ավանդապաշտությունից, որ մենք արևապաշտներն ենք, այսինքն կլոր դեղին գույն ունի։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ասենք մենք բաժանում ենք տան անդամների անունների, բայց տան անդամներից բացի նաև մենք ունենք սրբություններ, մալակետաոս և այլ 7 սրբեր, այդ 7 սրբերի անունից նույնպես կտրվում է հացը, որին որ ընկավ այդ տարին արդեն բնականաբար հիմնականում այդ հրեշտակի հետ են կապում հաջողությունները տան, ընտանիքի և ժողովուրդը մի տեսակ ուրախությամբ է այդ բոլորը ընդունում, իսկ ինչ վերաբերվում է հունվարի մեկը որպես նոր տարի Եզդիների մոտ ընդունված չի եղել, միայն ես 19-րդ, 20-րդ դարում, երբ արդեն մենք ավելի շուտ 20-րդ դարում, երբ Սովետական Միության կազմում մենք նույնպես մյուս ժողովուրդների հետ միասին, տոնում ենք նոր տարին բնական է, ինչպես մյուս ժողովուրդները, եվրոպական, Ռուսաստանի և նախկին Սովետական Միության ժողովուրդները, տոնում են որպես նոր տարվա գալ համապատասխան սեղանի վրա, հիմնականում դե Հայաստանի որպես Հայաստանը բնակներ, հայաստանցիները ինչ դնում են սեղանի վրա, չարազա և մսեղը եւ այլ, մենք նույնպես այդ բոլորը դնում ենք, միայն բացառությամբ խոզի բուդից մենք այն չենք օգտագործում, համարում ենք մեղք, որտեղ Եզդիները խոզի միս չեն օգտագործում, դրա փոխարեն դնում ենք հնդկահավի միսը, ինչպես մեր հարևանները, քանի որ հունվարի մեկը մերը չի, մեր ընդհանուրն է, մենք բոլորս ենք ընդունում, էլի տոնածառ ենք զարդարում, տոնածառի շուրջը երեխաները պարում են, ուրախանում են, շնորհավորում են, բայց ստեղ հիմնականում մի փոքրիկ առանձնահատկություն կա, որ մեր Եզդիները հունվարի մեկին բաց գնում են այն հարևանի տունը կամ բարեկամի տունը, որը այդ տարի կորուստ է ունեցել, և սփոփում են նրան, ու հետո նոր ուրախանում ու հաջողություն ցանկանում մեկը մյուսին։ Խաշլաման ընդունված է պարտադի սեղանի վրա, ինչպես հայկական սեղան, նաև տոլման, մենք էլ տոլման հայկական ուտես է, բայց քանի որ մենք հայաստանցիներ ենք, մենք նույնպես ենք օգտագործում, և դրան գումարած երեխաների համար տարբեր բլիթներ են թխում, ու երևակա է դենց առանձնահատուկ, ուղղակի գառան խաշլաման պարտադիր պետք է լինի սեղանի վրա։ Մենք բոլորս էլ մեր նպատակներ ունենք, ցանկություններ ունենք, ընդհանուր ասում ենք Աստված ի կատարածի մեր նպատակները, ցանկությունները, իմ նպատակը կոնկրետ շանգալ եզդիաբնակ այդ մարզի ազատագրումը, եզդիական ինքնավար հանրապետության ստեղծումը, Եզդիների վերադարձը իրենց բնորանը, մեր հանրապետությանը, մեր բանակին, մեր ժողովրդին, հայոց աշխարհին բարգավաճում և խաղաղ կյանք։ Հունական համայնքը, հույները ընդհանրապես ինչպես են նշում ամանորը։ Բարի։
Հույները համանորը նշում են համարյա բազմաթիվ տարիներ ապրելով հայերի հետ կողքի սերտացած, նշում են համարյա նույնությամբ, թե կուզ այնտեղ, թե կուզ այնտեղ, որտեպ հույներն էլ ունեն տոլմա, հայերն էլ ունեն տոլմա, բայց տարբերություն այն է, որ հայերը մսով են տոլմա եպում, հույները բրինձով են եպում և տարբեր համիմունքներ, բայց թփող դարձյալ։ Նոր տարվան նախորյակին թխում են պիտահաց, մեջը կցում են բիսկվիտի նման է, մեջը կցում են մարադրամ, և այդ մարադրամը կտրտում են հացը, մարադրամը ում ընկավ այդ տարի նա բախտավոր է լինում։ Հույներն էլ նույնը գնում են իրար տուն, հույր հյուրասիրում են և շատ բարձրակարգ, բարձր կարգով նշում են ամանորյա տոները։ Հիմնականում այնտեղ սկսում են, Հունաստանում սկսում են, ամսի 25-ին են անում նոր տարին, բայց ամսի 1-ին են ազատ լինում, ամսի 1-ին են նշում են, հիմնականում մեր գնացած այստեղից գնացածները այնտեղ նշում են ամսի 1-ը, մենք արդեն ինչպես հինուց եկած, մենք նշում ենք ամսի 1-ից և շարունակությունը Քրիստոսի ծննդյան օրը, այդպես։ Երկու կողմից էլ ինչ ավանդույթներ կան, որոնք ձեզ ամենից շատ են մոտ։ Հայկական տոլման է ամենա մոտը մեզ, ամենա մոտը հայկական տոլման, բա նոր տարվա գիշերը, եթե հայկական նոր տոլմա չուտես, դա նոր տարի չի, ու հիմնականում այստեղ մնացածները խառը ամուսնություններով, մոտ 2500 հույն կան Հայաստանում բնակվող, իսկ առաջ միջև 12000 են եղել։ Տարիների ընթացքում այդ ավանդույթների վերաձևակերպում եղել է ինչ-որ վերաձևավորում, նոր ավանդույթներ են ձևավորվել, ինչ-որ բաներից հեռացել ենք։ Չէ, չենք հեռացել, հիմնականում ավանդույթները իրենց պահպանել են, մերոնք հիմնականում պահպանել են, բայց հայկական լավն էլ վերցնելով և տալով։